Քանի որ արևային ջրատաքացուցիչը աշխատում է արևային լույսի առկայության պայմաններում, ապա ձմեռը եւ ցուրտ եղանակին հնարավոր է ստանալ տաք ջուր։ Տաք ջուրը ձմռան եւ ցրտի պայմաններում երբեմն հասնում է մինչեւ 25-ից 30 աստիճանի եւ ցանկալի 50-60 աստիճանը ստանալու համար մենք կարող ենք օգտվել ներկառուցված տաքացուցիչից։ Giacomo արևային ջրատաքացուցիչների երաշխիքները լավագույններից մեկն են շուկայում։ Մենք ունենք 7 տարի երաշխիք բաքի ֆիզիկական վիճակի եւ հենքի համար, 3 տարի երաշխիք կոլբաների աշխատունակության համար եւ 1 տարի երաշխիք կառավարման վահանակի եւ էլեկտրական մասերի համար։ Ջրատաքացուցիչը տեղադրելուց առաջ մասնագետը կատարում է տեղազննում։ Այն հնարավոր է տեղադրել տանիքին, եթե տանիքը բարվոք վիճակում է եւ պատրաստ է կրել ջրատաքացուցիչի ծանրությունը։ Տեղադրումը կատարվում է նաեւ եզակի դեպքերում պատերին կամ հարակից այլ կառույցների վրա եւ հնարավոր է նաեւ գետնին ցածր աշտարակի վրա տեղադրումով։ Եղանակային պայմանների վատթարացման դեպքում, երբ որ լինում են ուժեղ քամիներ մինչեւ 20-25 մետր վայրկյան արագությամբ, հնարավոր վնասվածքներից խուսափելու համար մենք պետք է ամբողջովին լիցքավորենք մեր բաքը։ Շահագործման կարևոր կետերից մեկը այն է, որ ամառային կամ տաք եղանակի պայմաններում, երբ որ բաքը եւ վակուումային խողովակները գերտաքացած են, մենք չփորձենք բաքը լիցքավորել սառը ջրով։ Դա կհանգեցնի պարզապես խողովակների վնասման։